They did so on behalf of the survivors of the Armenian genocide and in gratitude to their saviors. Today, the Aurora Humanitarian Initiative is a network of projects that focus on providing support to urgent humanitarian needs and outstanding, selfless humanitarians. The Aurora Prize. The Aurora Prize for Awakening Humanity was established in order to transform Armenians' gratitude into action by celebrating and supporting the heroic actions of today's self-sacrificing humanitarians. Over 4 years, more than 2,200 nominations have been submitted from over 125 countries in more than 20 languages, putting forward 1,399 candidates. After professionals evaluate the nominations, the selection committee chooses the annual Aurora Humanitarians and Laureate. The committee is comprised of 15 Nobel Peace Prize laureates, former heads of state, and human rights activists, and is chaired by Academy Award-winning actor and philanthropist George Clooney. Since its inception, the Aurora Prize Selection Committee has shortlisted 14 humanitarians for the prize and chosen 3 laureates for their exceptional impact, commitment, and courage. The 2019 Aurora Prize laureate will be announced during the Aurora Forum in October 2019. Marguerite. The 2016, 2017, and 2018 laureates, Marguerite Barankitse, Tom Katina, and Cho La-Ong, have nominated 9 organizations that inspired their work. 23 projects in 15 countries already benefit from this largesse, impacting the lives of more than 850,000 people in Asia, Africa, Latin America, and the Middle East. The Aurora Humanitarian Initiative continues to provide support to those on the ground who put themselves at risk while helping those in the greatest need and expanding the Aurora impact around the world. Gratitude Scholarships. The descendants of the survivors of the Armenian genocide seek to express gratitude to those who helped save the victims of the genocide by supporting educational initiatives. Aurora has already offered scholarships to 64 students and young scholars to gain a meaningful education and internationally recognized qualification. The program also includes the Amal Clooney Scholarship, the Charles Aznavour Scholarship, and the Lamia Haji Bashar Scholarship. On October 12, 2018, Aurora launched the Gregorian Scholarship, seeking to inspire young scholars and researchers to study the Armenian experience of the 20th century. Aurora Engagement. Aurora promotes efforts to preserve and promote Armenian culture and heritage. Various institutions have received $2 million to date in support. From 2016 to 2019, 9,599 volunteers have expressed a desire to get involved in preparations of the Aurora weekends. Media outlets around the world published more than 3,000 articles and stories covering the Aurora Prize and the projects of the initiative. The Aurora Prize social media channels reached over 198 million people. Contributors and partners. Since its founding, more than 3,000 individuals and organizations have been inspired to join the founders and donate towards transforming a nation's gratitude to action. More than $53 million has been spent to implement the programs of the Aurora Humanitarian Initiative. Around $16 million came as contributions by generous supporters of Aurora. The rest was donated by the co-founders. The Aurora Humanitarian Initiative is transforming the Armenian experience into a global movement, committed to inspiring everyone to act based on a recognition of our common humanity. Ararat Challenge. The Ararat Challenge is a video-based crowdfunding campaign set to increase the impact and reach of the Aurora Humanitarian Initiative, whose projects combat poverty, improve healthcare, and provide education to those in need. At the core of the campaign is Mount Ararat, a universal symbol of renewal and second chances. The Ararat Challenge is open to everyone. The participants follow the simple steps to create their own Ararat Challenge videos and share them with their friends online, inspiring others to embrace Aurora's mission of empowering successive generations of humanitarians. We believe that empowering individuals who save lives, despite great personal risk, offers hope to those in need and inspires global action. Join us and give life and hope to those with the most urgent humanitarian needs.
Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, ես ասեմ, որ այժմ Armenia TV-ն սկսեց հեռարձակել մեր Արադ Challenge-ը եւ մենք ողջունում ենք Armenia TV հանդիսատեսին այստեղ. Добрый вечер всем, кто сейчас видит Площадь Свободы в прямом эфире. And we're going to have it in English as well, so hello dear Armenia TV viewers. Ավելի ու ավելի շատ մարդիկ են միանում Արադ Challenge-ին Եվ մենք զգում ենք այն ջերմությունը, այն սրտացավությունը, որով մարդիկ փորձում են իրենց աջակցությունը հայտնել խիստ կարիքի մեջ գտնվող մարդկանց ամբողջ աշխարհում. Фестиваль Арарат Челлендж сегодня по-настоящему объединяет мир. Сегодня здесь, в Ереване, представители разных стран и народов вносят свой вклад в решение проблем, стоящих перед человечеством. И милосердие говорит на множестве языков, потому что голос сердца понятен без перевода. The call to awaken humanity is heard everywhere today. And together with the participants of the inaugural Aurora Forum in the capital of Armenia, together with you, dear friends, today, people in Los Angeles, London, Beirut, Johannesburg, Tokyo, and many, many other places around the world are joining the Arad Challenge. Աշխարհի բոլոր ծայրից մարդիկ միանում են Arad Challenge-ին Եվ փորձում են աջակցել առողջապահական, կրթական եւ բազմաթիվ այլ սոցիալական ծրագրեր իրականություն դարձնել այն վայրերի համար, որտեղ դա անհնար է։ Եվ մենք այստեղից Հայաստանի մայրաքաղաքից Արատի ստորոտից կարելի ասել միանում ենք եւ ոգեշնչում ենք այն մարդկանց, որոնք փորձում են իրենց աջակցությունը բերել այս կարևոր միջոցառմանը։ Հիշեցնեմ, որ միայն այսօր մենք հավաքել ենք մոտավորապես 7000 մարդուց, ավելի քան 7000 մարդ իրենց աջակցությունն են ուղարկել Arad Challenge-ին, $100,000 ավել հանգանակություն է իրականացվել, ինչը հրաշալի է, մենք բոլորին սրտանց շնորհակալություն ենք հայտնում։ Тысячи человек уже откликнулись на призыв. Հազարավոր մարդ արդեն արձագանքել է Ավրորայի կոչին, սա նշանակում է, որ այնքան կարեկցող սրտեր ու հրաշալի անձինք հենց հիմա այստեղ են։ Մենք վստահ ենք, որ մեզ միանալու են դեռ շատ ուրիշներ, քանի որ սա միայն սկիզբն է Արարատ Challenge փառատոնը տևելու 2 օր։ Այնինչ կարեկցանքի կոչը դժվարին կացության մեջ ընկածին ձեռք մեկնելու հորդորը լսելի լինելու ամբողջ աշխարհում շնորհիվ բոլորիդ ու ձեզանից յուրաքանչյուրի։ Even one person can make a difference and change Մեկ մարդ անգամ կարող է փոփոխություն բերել ուրիշի կյանքում, իսկ երբ կան հազարավոր մարդիկ, մինչև որս ներգրավված մասնակիցների քանակի մասին է խոսքը եւ այդ տիպն աճում է ամեն անցնող վայրկյանի հետ, բարությունը դառնում է ողջ աշխարհը միացող անխախտ մի թել։ Եվ վերհիշենք, որ մոտ 100 տարի առաջ Ալեքսանդրապոլում որբերի մի խումբ ֆլեշ մոբ իրականացրեց եւ նկար ստեղծեց, որտեղ նրանք շնորհակալություն էին հայտնում այն բարերարներին, որոնք փրկել են իրենց եւ հնարավոր դարձրել կենսական պայմանները այդ մանուկների գոյատևման համար։ Նույնը տեղի ունեցավ նաեւ Հունաստիտուտ Որբերի հայտնի քաղաքում for contributing to their survival and so many others. Ցավդ տանեմ, ինչպես մենք ասում ենք Հայաստանում, այս բարերը միշտ կլսվեն մեր հին երկրում եւ հենց այս բարերն են նաեւ Շարլ Ազնավուրի Փուխտուա Աղմենի հայտնի երգի մեջ Քեզ համար Հայաստան, որը նվիրված է 1988 թվականի երկրաշարժին։ Մեր սիրելի ընկերը Շարլ Ազնավուրը եւս եղել է Ավրորա նախաձեռնության ակունքներում եւ միշտ աջակցել է նախաձեռնություններին։ Փուխտուա Աղմենի արարողության ժամանակ նա եւս իր ներդրումն է ունեցել եւ մենք շնորհակալություն ենք հայտնում մարդկանց, որոնք այդ ոգին ուժեղացնում են եւ շարունակում են սփռել։ Եկեք տեսնենք էկրանների վրա հենց այդ դրվագը։ Խնդրեմ։
մեկ մարդու կարեկցանքից եւ կարեկից քայլից կարող է ծնվել շարունակություն ունենք Thank you world. Շնորհակալություն աշխարհ։ Այո, մեկ մարդու կարեկցանքից կարող է ծնվել այն կայծը, որը կդրթի մեկ այլ մարդու անել բարի արարք, փրկել կյանքեր, օգնել խիստ կարիք ունեցող մարդկանց։ Եվ հենց դրա մասին է Ավրորա բարեգործական նախաձեռնությունը, որը այստեղ տեղի ունենում արդեն 4-րդ անգամ է այն տեղի ունենում եւ այս անգամ առաջին անգամ պատմության մեջ այն բաց է լինելու հանրության համար եւ տեղի կունենա ձեր աչքի առաջ հենց այստեղ Հայաստանի մայրաքաղաքում Ազատության հրապարակում Буквально через несколько минут начнется на этой сцене 4-я церемония вручения Չորրորդ Ավրորա մրցանակաբաշխությանը, որը կմեկնարկի ընդամենը մի քանի րոպեից, ինչպես միշտ ուշի ուշով կհետևեն ամբողջ աշխարհում, չէ՞ որ սա ոչ միայն հնարավորություն է տեսնելու մեր օրյա ճշմարիտ հերոսների, ովքեր հոգացության իրենց ունակությամբ դիմագրավում են անհաղ թվացող թշնամուն, այլև անմիջական ականատեսի աչքով տեսնելու, որ բարձունքին տանող ուղին սկսվում է առաջին ու երևի թե փոքրիկ մի քայլից Արարատ Չելենջը փառատոնի եւ Երևանյան Ավրորա ֆորումի սիրելի մասնակիցներ ու հյուրեր, բոլորդ արդեն կատարել եք այդ քայլը եւ մենք գիտենք, որ հենց այստեղից Հայաստանից եւ վստահ եմ նաեւ Ռուսաստանից ու աշխարհի բոլոր անկյուններից դեռ շատերը կգան մեզ միանալու Այս տարվա ապրիլի 24-ին Երևանում հայտնի դարձան 2019 թվականի Ավրորա մրցանակի 3 մարդասերների անունները։ Շուտով մենք կհանդիպենք նրանց այս բեմին եւ առաջին անգամ 4 տարիների պատմության մեջ այս մրցանակաբաշխության ընթացքում մենք կտեսնենք, որ մրցանակի հանձնման արարողությունը տեղի կունենա հենց այստեղ, դուք կտեսնեք դափնեկիրներին եւ դուք Երևանի կենտրոնում կտեսնեք թե դա ինչպես է տեղի ունենում։ Ես միայն ավելացնեմ, որ Արարատ լեռը հայերի համար միշտ ասոցացվել է փրկության երկրորդ շանսի, նաև հայկական հոգևոր եւ հոգին բարձրացնող ոգևորող սիմվոլների հետ։ Եվ 1829 թվականին 190 տարի առաջ Խաչատուր Աբովյանը առաջիններից էր, ով բարձրացավ, կարելի ասել նվաճեց Արարատ լեռը եւ այնտեղ փակցրեց Սուրբ խաչը այդ ճանապարհին։ Գուցե դա նման լինի այն զգացմանը, երբ դու նվաճում ես ունենում մարդկության կյանքում ինչ որ կարևոր փոփոխություն անելու, ինչ որ կարևոր նվաճում ունենալու հետ, առավել եւս երբ Արարատ Challenge-ի շրջանակներում կարող ես այդ փոփոխությունը անել ոչ միայն լոկալ, այլ ամբողջ աշխարհի մակարդակով։ Символом Ararat Challenge гуманитарного Անշուշտ глобального դեպի гуманитарного գագաթանող движения ուղին стали հեշտ լինել չի կարող։ Թվում է մարդը ինչքան մոտենում է նպատակին, այնքան դժվարանում է մնացած ճանապարհը եւ ահա դրա հաղթահարման համար մեզ անհրաժեշտ է այն ամբողջ օգնությունը, որ յուրաքանչյուրը կարող է տալ կողքինին։ Ձեզանից ամեն մեկը կարող է բռնել կողքինի ձեռքը, ինչպես արեցին Արարատի գագաթը մագլցած մեր լեռնագնացները։ Արարատ լեռան բարձունքը միշտ ձգել է մարդկանց իր անարատությամբ, վեհությամբ եւ աստվածաշնչյան պատմականությամբ։ Այսօր կարծես մեզ հետ խոսի Արարատը, խոստանալով բոլոր դժբախտությունների հաղթահարման ուղին։ Պետք է միայն ճանապարհ ընկնել, ընթանալ միասին դեպի նպատակը։ Արարատ Challenge արժումը աշխարհով մեկ միավորելով բացր տող գործելու պատրաստ մարդկանց իբրև խորհրդանիշ ընդունել այս առասպելական բարձունքի բոլորին ծանոթ պատկերը։ Եվ այսպես մենք այսօր ունենք մարդկանց, ովքեր բարիս բունիմաստով հաղթահարել են Արարատը եւ մեզ հետ են գտնվում եւ ես ուրախ եմ, որ պատիվ ունենք հրավիրել այս բեմ Արարատը նվաճած եւ Արարատ բարձրացած մարդկանց
Друзья, давайте Սիրելի поприветствуем ընկերներ, եկեք участников нашего ողջունենք մեր фестиваля, փառատոնային совершивших մասնակիցներին, որոնք восхождение на բարձրացրել են Ararat. Արարատ։ Let's welcome here the Ողջունենք people who այստեղ have այն մարդկանց, actually ովքեր climbed փաստացի Mount Ararat. բարձրացել են Արարատի գագաթը։ Ինչա շատ եք։ Ամեն ինչ լավ է։ Այո, նաև Ռուբեն Վարդայանն է բարձրացել։ Շնորհավոր։ Եվ նրա որդին Դեվիդը, եթե չեմ շփոթվում եւս։ Հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթից մեկը։ Բարև հայերս։ Քաջալերում եմ ձեզ։ Միացեք Արարատ չելենջին։ Միանում ենք Արարատ չելենջին եւ բոլորին միանալ այս նախաձեռնության Բարության շղթան պետք է լինի շարունակական եւ իր հաջողքը։ Այո, սա էլ իր տեսակի մեջ հետաքրքիր Ararat Challenger, նվաճել բուն Արարատը։ Եվ քանի որ Ռուբեն Վարդայանն էլ էր նվաճողների մեջ, մենք սիրով կլսենք մի քանի խոսք նրա կողմից։ Խնդրեմ, պարոն Վարդայան։ Բարեկո Երևան, Բարեկո Հայաստան. Good evening, dear guests. Good evening, dear friends. Welcome to Armenia. Բարի գալուստ Հայաստան։ Ես անչափ ուրախ եմ այսօր գտնվելու այս բեմի վրա իմ ընկերների եւ ոչ ծանոթ եւ անծանոթ տղեկի եւ աղջիկի կողքը, որոնք նույնպես բարձրացան Արարատը։ Ես հիշում եմ իմ պապուս, որը ինձ շատ խնդրեց, եւ որ ես փոչում եմ, որ մի օր պիտի բարձրանամ Արարատ։ Գիտեք, դժվար էր, դա այդքան հեշտ բան չի, որտեվ իմ քաշը տեսնում եք, այդքան էլ հեշտ չի իմ համար, բայց որտեվ խոսք ես տալիս, պիտի անես։ Ես ուրախ եմ, որ իմ որդուս հետ միասին ենք բացել, եւ Կարլը, որը մեր հետ կայնած է, եւ Հակոբը, որ ստեղ միտեղ կայնած համես չի բարձրացել վերև, եւ ուրիշ տղեկի եւ մեր ընկերների հետ։ Գիտեք, ամենադժվար բանն է քո մեջ հաղթարելը վախը եւ անտարբերությունը։ Եվ ես վստահ եմ, որ Ararat Challenge-ը, Ավրորա ֆորումը, այն ինչ որ մենք փորձում ենք անենք, ամենակարևորը այն է, որ մենք բոլորս զգում ենք, որ մենք ուժեղ ենք, ոչ անտարբեր ենք եւ վստահ ենք, որ սերը եւ միացությունը կարա հաղթի ամեն ինչը։ Եվ դա ես կրկին ու կրկին ստանում եմ, որ հասկացողություն դա մենակ տենց կարող է լինի եւ Արարատ բարձրանալը մենակ եղավ հնարավորություն, որտեւ իմ ընկերները ինձ մի կողքը ինձ ամեն միջոցով աջակցեցին, որ ես կարողանամ միջևերջ հասնեմ Արարատի գագաթին ու կայնեմ եւ ուրախանամ, որ ես նույնպես հաղթարել եմ այն դժվարությունները, որ իմ առաջ կայնած էին։ Ես ուզում եմ բոլորին կոչ անեմ, այսօր sense ճգնախ օր է, Երևանի 2801 տարին է, որ մենք այսօր նշելով մեր հին պատմությունը, ուրախանալով քաղաքի իսկապես շատ մեծ տարիքը, լինենք ջահել, նայենք առաջ եւ վստահ եւ ուրախ միշտ մնանք մեր մեջ վստահ, որ մենք կարանք ամեն ինչ հաղթահարենք եւ հաղթարենք միասին աշխարհի հետ միասին, ոչ թե մենակ որպես առանձին մի հատ փակված երկիր, փակված ազգ։ Ես վստահ եմ, որ ինչ որ մենք անում ենք մենք բոլորս, իսկապես ազդություն ունի եւ մեր վրա եւ աշխարհի վրա եւ դա շատ ուրախալի է իմ համար։ Իմ ընկերների հետ միասին Նուբարաֆյանի, Վարդան Գրիգորյան եւ 7700 հոգու, որ միացել Ավրորա Challenge-ին, Ararat Challenge-ին եւ Ավրոյի շարժմանը, ես ուզում եմ շնորհակալություն ասեմ եւ կոչ անեմ բոլորին միանանք։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ 100,000 ոպ երեխա 100 տարի առաջ ստացել է օգնություն, ստացել է հնարավորություն մեծանա եւ դառնան Հայաստանի քաղաքացիներ, ուրիշ աշխարհի մարդիկ եւ դրա շնորհիվ մենք այսօր ապրում ենք։ 1 միլիոն հայ ապրում է, որտեվ ինչ որ մեկը ժամանակին օգնել իմ պապուն, ուրիշի տատիկին կամ պապիկին։
Եկեք դա հիշենք, դա հարգենք եւ նայենք առաջ։ Եվ ես ուզում եմ ասեմ նորից, մենակ ոչ մի բան ոչ մեկ չի կարող հասնել։ Մենակ միասին մենք կարանք հաղթարենք ամեն ինչը։ Եվ հավատացեք, հարստան մեջ չկա ուժ, այլ ուժը կա բարության մեջ։ Եվ աղքատը այն չի, որ փող չունի, աղքատը այն է, որ փող ունի եւ հոգի չունի։ Դրա համար եկեք հոգին պահպանենք եւ ամեն ինչ անենք, որ մենք մնանք աշխարհի համար ամենամարդասիրական ազգը։ Միացեք առաջանջին։ Спасибо огромное. Спасибо, շնորհակալություն. Thank you very much. Join us. Yes, and we're looking forward for new achievements and Մենք new սպասում ենք peaks and նորանոր new նվաճումների, նորանոր գագաթների եւ նորանոր նվաճումների։ Այժմ խնդրում ենք տեղավորվել, քանի որ սպասում ենք չորրորդ արարողությանը։ Եվ այսպես մենք խնդրում ենք մեր Արարատի նվաճողներին զբաղեցնել իրենց տեղերը, որովհետև մենք անցնում ենք բուն արարողությանը։ Ես միայն ասեմ, որ այն հեռարձակվելու է նաև on-line եւ կարող եք դիտել այն հայերեն թարգմանությամբ, եթե մտնեք Ավրորա Prize-ի էջը Facebook-ում եւ այնտեղ կտրամադրվի թարգմանություն։ Այն այս բեմի վրա տեղի ունենալու միջազգային անգլերեն լեզվով, այնպես որ վայելեք։ Друзья, нашу коллегу из Ընկերներ, շարավորության ընթացքում դուք դեռ կտեսնեք լիբանանցի մեր գործընկերոջը Մայջ Դալիթա Աթալային։ Прекрасная Тута Ларсон была с нами. Спасибо большое. Մենք Եվ հրաշալի Տուտա Լարսենները մեր հետ։ Լաուրեատները։ До новых встреч во имя добра. Կհանդիպենք, խոստանում եմ ամենայն անկեղծությամբ։ Armenia, the land of Noah. For millennia, Armenians created an ancient civilization of builders, healers, scientists, and storytellers at the crossroads of world cultures. They survived conquests and empires, contributed to trade, art, literature, and science, becoming a truly global people. In 1915, under the cover of the Great War, 1.5 million Armenians perished from their ancient homeland, along with their culture and way of life. This was a genocide perpetrated by the Ottoman Empire against its own citizens. Across the four corners of the globe, men, women, and children fled, seeking shelter and a life of peace. They were determined and resilient. The fortunate ones were saved by unsung heroes who risked their lives. Among the saved children was Aurora Martiganyan, an orphaned 17-year-old survivor of the atrocities. She became the star of Ravished Armenia, the first major motion picture produced in Hollywood about the genocide. Based on her autobiography, Aurora was cast in the starring role, reenacting the trauma of her young life and telling the story of her people. The film premiered to sold-out audiences in Chicago, New York, Los Angeles, San Francisco, and more than 100 cities across the United States, the United Kingdom, France, and Australia. Aurora's autobiography sold several hundreds of thousands of copies. She became an international phenomenon during the silent film era, a symbol of survival, goodwill, and the devastation of the genocide. She was the icon of philanthropic aid for the survivors. In 1919, the monumental success of Ravished Armenia raised international awareness and $30 million for 60,000 orphans in the Near East. To this day, Aurora remains a testament to the living memory of the genocide
and the gratitude of the Armenian people to their saviors. True to her name, Aurora became the symbol of light and hope for an entire generation. Those who survived and resisted the genocide, like Aurora, were scattered around the world and persevered. They rebuilt their lives and communities with dignity, ever grateful to the Samaritans who rescued their families. Men and women like Jacob Kunzler, Bodil Bjorn, Maria Jacobson, Fridtjof Nansen, and so many others put their lives at risk to heal and protect the refugees and survivors. The world today faces man-made disasters not unlike those of a century ago. Every day, heroes worldwide answer the call of human duty. These rare and brave men and women are among us. They are our neighbors. They are the strangers on the streets we pass. They work in the far corners of the world, saving lives with open hearts. On behalf of the survivors of the Armenian genocide, and in gratitude to their saviors, the Aurora Prize for Awakening Humanity honors the power of the human spirit that compels action in the face of adversity. Anyone, anywhere in the world is eligible for the prize. We salute those who dedicate their lives to enabling others to live and make a difference. Ավրորայի մրցանակաբաշխության 4-րդ արարողության հանդիսավարներն են Ավրորայի Ամալքլունի անվան կրթաթոշակի շահառու եւ UWC Դիլիջան դպրոցի շրջանավարտ Դալիա Աթալան Լիբանանից եւ միջազգային լրագրող Վիպագիր եւ Ավրորայի ընկեր Դավիթ Իգնատիուսը ԱՄՆ խնդրեմ ողջունեք Everyone. Ողջունում եմ բոլորին։ I'm so happy to be here with you in Շատ երջանիկ եմ, որ ձեզ հետ եմ Ազատության հրապարակում, Հայաստանի Ազատ Հանրապետությունում։ Կրկին բարի երեկո, Ավրորա 4-րդ մրցանակաբաշխության սիրելի հյուրեր։ And before the ceremony begins, we want to ask our technical Հակամիջոցառման team to մեկնարկը please մենք connect us to կխնդրենք մեր տեխնիկական անձնակազմին, որպեսզի կապ հաստատեն Խորվիրապի հետ, որովհետև դրա շնորհիվ երեկոյի ընթացքում մենք հնարավորություն կունենանք հիանալի եւ կախարդական Արարատ սարը տեսնել։ Եվ Վերջին 4 տարիներին Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը շատերին է ոգեշնչել, պաշտպանելու մարդկությունը, փրկելու մարդկային կյանքեր։ Այդ նույն ժամանակահատվածում այն վերածվել է համաշխարհային մարդասիրական շարժման, որն արդեն աշխարհն է ոգեշնչում։ 4 տարի արդեն Ավրորան հայոց ցեղասպանության վերապրաղնորի անունից եւ իր երախտագիտություն նրանց փրկիչների աջակցել ու շնորհակալությամբ սատարել է աշխարհի տարբեր վայրերում գործող մարդասեր հերոսների եւ նախագծերի, որոնց նախաձեռնողներն ու մասնակիցները սեփական կյանքը վտանգի են ենթարկում հանուն ամենախոցելի մարդկանց։ Ավրորայի երախտագիտությունն ի գործ նշարաբանի կարևորագույն արտահայտությունն Ավրորա մրցանակն է, որը երախտիկի տուրք է մատուցում մարդասիրության ուղերձը մանրավորող եւ աշխարհով մեկ տարածող մերօրյա հերոսներին։ Ավրորա մրցանակը բացառիկ է նրանով, որ դափնեկիրը ստանում է ոչ միայն $1 միլիոն պարգև, այլև բարեգործության շղթան շարունակելու հնարավորություն։ Ինչն ի կատար է ածում անմիջապես ֆինանսական աջակցություն ցուցաբերելով իր ընտրած մարդասիրական կազմակերպություններին։ Իսկ Ավրորա մրցանակի յուրաքանչյուր հերոս այս տարի կստանա 30,000 դրամաշնոր մեր մի աջակցից, որը ցանկացավ մնալ անանուն, եւ իհարկե ձեր բոլորի սրտակից աջակցությունը։
Ավրորա մրցանակի մարդասերներին եւ դափնեկրին ընտրելու դժվարին գործը հանձնված է ընտրող հանձնաժողովին, որում ընդգրկված են մարդասիրության ասպարեզի նշանավոր գործիչներ ամբողջ աշխարհից։ Ուստիև մեզ անչափ հաճելի է այս բեմից հայտարարել, որ այս սարաբոտյան աշխարհահռչակ բժիշկ մարդասիրական գործիչ Լոնդոնի կայսերական քոլեջին կից գլոբալ առողջապահական նորարարությունների ինստիտուտի տնօրեն Լորդ Արա Դարզին ընտրվել է Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի նոր նախագահ։ Ականավոր վիրաբույժ եւ քաղաքական գործիչ Լորդ Դարզին նաեւ 1915 թվականի հայոց ցեղասպանության վերապրողների ժառանգ է։ Ինչը նրան դարձնում է կատարյալ առաջնորդ այս շարժման համար։ Ողջունենք Արա Դարզի մուտքը բեմ։ Thank you, David. Շնորհակալություն, David, շնորհակալություն Իտալիա։ Good evening, Yerevan. Բարի երեկո Երևան։ Welcome. Եվ բարի գալուստ։ As you've heard earlier, Ինչպես արդեն լսեցիք, ես նշանակվել եմ Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի նախագահ։ Դա ինձ համար մեծ պատիվ է եւ շատ երախտապարտ եմ եւ հուզված, որ շարունակելու եմ աշխատել ընտրող հանձնաժողովի անդամների հետ այս նոր պաշտոնում։ Ընտրող մեր հանձնաժողովը կազմված է գերազանց մարդասերների, ընտրյալների խմբից, նրանց թվում կան մարդու իրավունքների ակտիվիստներ, պետությունների նախկին ղեկավարներ։ Ավրորան մեծ օգուտ է քաղում նրանց փորձառությունից եւ գիտելիքից։ Նրանք հասկանում են բարի գործերի արժեքը, նրանք իրենց եռանդը ներդնում են, որպեսզի ընտրեն ամենաարժանի թեկնածուին։ Դա միշտ բարդ գործ է։ Քանի որ մենք հարյուրավոր արժանի հայտեր ենք ստանում ամեն տարի։ Ավրորան պատվի է արժանացնում նրանց, ովքեր իրենց կյանքն են վտանգում, որպեսզի ճգնաժամային իրավիճակներում, պատերազմական ժամանակներում եւ մոլորակի երեսին մեզ սպառնացող բոլոր խոշոր մարտահրավերների օրերում օգնեն այլոց։ Այդ զարմանահրաշ մարդիկ, ովքեր արժանացել են Ավրորա մրցանակի մեծարանքին, դա անում են ոչ միայն ճանաչման համար, նրանք իրենց կյանքն են վտանգում ուրիշներին օգնելու համար, քանի որ այդպիսին է նրանց էությունը։ Ճանաչումը կարևոր է, սակայն իրազեկությունը հույժ կարևոր, որպեսզի վստահություն սերմանվի մարդկանց սրտում, որպեսզի մարդիկ ոգեշնչվեն միանալու համաշխարհային այս շարժմանը։ Բարեգործության այս շարժմանը։ Ավրորա մրցանակը աշխարհին ցույց է տալիս, որ քո ամենաչնչին, յուրաքանչյուրիս ամենաչնչին արարքն անգամ կարող է հսկայական ազդեցություն գործել։ Եվ սա է պատճառը, որ մեծ սիրով մենք մասնակից ենք դառնում սրան եւ շատ ուրախ ենք, որ այսքան մարդ միանում է մեր շարժմանը։ Ես մի խնդրանք ունեմ ձեզ բոլորիդ, այստեղ ներկա գտնվողներին։ Ես իմ հերոսներիցս մեկի, պրոֆեսոր Վարդան Գրիգորյանի պատվավոր տեղն եմ զբաղեցնելու նրա փոխարեն։ Կուզեի, որպեսզի բոլորդ եւ հաշվեմ 3-2-1 ասեք շնորհակալություն Վարդան։ Thank you Վարդան։ Մեկ րոպե ես լավ չեմ լսում, այնպես որ պետք է բղավեք, որպեսզի բոլորս լսենք։ 3, 2, 1 Thank you, Vartan. Մրցանակի հավակնորդների ընտրությունը անշուշտ շատ բարդ գործ է, նկատի առնելով տարբեր երկրներից առաջադրված թեկնածուների մեծ թիվը, կարևոր է վստահ լինել, որ վճռի կայացման ընթացքում սխալներ չեն եղել։ Մի կողմից հրաշալի է, որ մարդասիրական գործում ներկայումս աշխարհով մեկ ներգրաված են այսքան մարդիկ ու կազմակերպություններ, փորձելով նոր շանս պարգևել կարիքի մեջ հայտնված մարդկանց։ Սակայն մյուս կողմից դա պահանջում է, որ մրցանակի ընտրող հանձնաժողովը
բացառիկ տեխնոլոգիաներ կիրառիր աշխատանքում։ Բեմ ենք հրավիրում Ավրորա մրցանակի անկախ խորհրդատու եւ դիտոր Ernst & Young կազմակերպության ներկայացուցիչներ Tal Goldhammer-ին եւ Էլենա Ռաթևոսյանին։ On behalf of our team Մեր and our թիմի colleagues եւ մեր around the գործընկերների world, անունից we're proud of how the աշխարհի Aurora բոլոր Prize մեր for գործընկերների Humanity անունից մենք հպարտ ենք, aligns with Ernst որ Young's Ավրորա purpose, which is մրցանակը to build a better working world. գործում է Ernst & Young կազմակերպության նպատակին համահունչ։ Մեր դերակատարությունը այս մրցանակի շրջանակներում հետևյալն է, որպեսզի մենք վերահսկենք եւ լինենք անկախ դիտորդ And we're ընտրության pleased to գործընթացում։ confirm the Մենք integrity ուրախ of ենք that selection հաստատել այդ process. ընտրության Thank you very գործընթացի much. ազնվությունը։ Շատ շնորհակալություն։ Thank you, Tal. Շնորհակալություն։ Thank you, Elena. With the help of this distinguished accounting firm, we can be sure that the Aurora Humanitarian Շնորհակալություն Tal, շնորհակալություն Էլենա ձեր նշանավոր կազմակերպության օգնության շնորհիվ մենք կարող ենք վստահ լինել, որ Ավրորա մրցանակը կայանում է։ Սիրելի ընկերներ, ժամանակն է ներկայացնելու Ավրորա մրցանակի 2019 թվականի առաջին հերոսին։ Ավրորա մրցանակի հերոսները մարդիկ են, որոնք անօրինակ գործ կատարելով հումանիտար ճգնաժամերի առաջնագծում բացառիկ ազդեցություն են թողնում մարդկության վրա։ Այս տարի Ավրորայի հերոսներից մեկը Միրզադինային է, ով համահիմնադրել եւ ղեկավարում է օդային կամուրջ Իրաք մարդասիրական կազմակերպությունը, որը հարձակումներից տուժած եզդիներին Իրաքից տեղափոխում է Գերմանիա ու նրանց բժշկական օգնություն է Միրզադինային հարյուրավոր կանանց օգնել է ազատվել իսլամական պետության գրաված տարածքներից, անձամբ ուղեկցել է փախստականներին ապահով վայր տեղափոխող ինքնատիրը եւ ջուր ու սնունդ հասցրել դժվարամատույց վայրերում բնակվող եզդիներին։ Կյանքեր փրկելու ցանկությամբ տոգորված Միրզադինային գտել է բյուրոկրատական եւ ճանապարհային բազմաթիվ խոչընդոտները հաղթահարելու ձևը, որպեսզի կարողանա օգնել ամենախոցելի մարդկանց։ Տիկնայք եւ բարոնայք, Ավրորա մրցանակի հերոսներին ներկայացնելու զուգընթաց Էկրանին կցուցադրենք նրանց մարդասիրական գործունեության մասին պատմող տեսանյութեր, որոնք ձեզ կտեղափոխեն երկրագնդի ամենավտանգավոր վայրերը, ուր ծավալվող տառապանքը ծայրահեղ հակապատկերն հրաշալի մթնոլորտի, որ այսօր տիրում է Երևանի ազատության հրապարակում։ Դժբախտաբար երկրի երեսին դեռ կան բազում անկյուններ, որտեղ խավարը սքողել է սիրո եւ երջանկության լույսը։ Մեր մրցանակի հերոսները կյանքեր են փրկում ցավի, դաժանության եւ մարդկային բազմահազար դժբախտությունների բողոք։ Մենք կխնդրենք, որպեսզի դուք նախապատրաստվեք այն դաժան պատկերներին, որոնք կտեսնեք այսօրվա հերոսների մասին պատմող ֆիլմերում։ Շնորհակալություն։ Սիրելի ընկերներ, ձեր ուշադրությունը եմ հրավիրում էկրանին։ For many years I live in peaceful Germany. Here I have my home, wife and children who speak German better than our mother tongue. But my thoughts are always with the victimized Yazidi people. Yazidi is a peaceful small community. They live mainly in northern Iraq. We have our own culture and religion. That's why Islamic extremists oppress us for 100 years. Saddam regime forcibly registered the Yazidis as Arab. Since my childhood, I saw how the Yazidis were discriminated. I was at the university active in a student group for the rights of the Yazidis. Saddam regime, they arrest my father and brother for more than 1 year for this political engagement that I had. And I had to escape. And then I decided to leave Iraq at all. So I came to Germany in 1995. In 2007, Al-Qaeda exploded truck bombs. 310 innocent Yazidis were killed. Hundreds were injured. I managed to bring 6 most severely wounded children to German hospitals. A mission that has changed my life. We established a small NGO called Luftbrücke Iraq, which means Air Bridge Iraq. Our goal was to treat victims of terror in Germany. I decided to fight terrorism with our humanity whenever I can till now.
In 2014, ISIS occupied the whole region Sinjar where Yazidi lived. They killed thousands of men and captured 6,500 women and children. About 170,000 Yazidis escaped to the Mount Sinjar, the place for 20,000 maximum. So the humanitarian crisis started. We asked the Iraqi government to help the victims. So they decided to bring the food and water to the mount on a helicopter and bring the most vulnerable people to the safe area. I knew all these areas of region Sinjar, and I volunteered to fly with a helicopter. We made several flights a day. Each time, people collected around the place we were in, and everyone wanted to jump to the helicopter. That day, we were much overloaded. So soon after takeoff, the helicopter lost the balance and crashed. The pilot died. Others survived by miracle. I have broken my leg and 2 ribs. I said, there is a reason that I survived, and I have to work for this reason, and it's not time to die. First week, within the wheelchair, I went to Geneva and participated in the special session of Human Rights Council. I asked, with tears in my eye, to help the captured Yazidi women and children. Yazidi girls were sex slaves. ISIS established systematically slavery market and slavery procedure, and women were used as slaves like 1,000 years ago. I visited the first 2 girls who escaped from the captivity of ISIS. They were completely traumatized. Their husbands and fathers were killed. They have been sold many times. There was no sufficient trauma therapy for such cases in Iraq. I encouraged Western countries to help these women, and German government agreed to welcome 1,100 ex-ISIS slaves. I interviewed hundreds of them, and I was completely finished from inside. I couldn't sleep in the night. I had nightmares. I was crying every day. Lamia and 2 other girls tried to escape from ISIS, but one girl pressed on the landmine. It killed both girls. Lamia was completely burned and blind. I managed to bring her to Germany. We saved one of her eyes. She became a strong voice for the women victims of the war. On the 3rd of August, we gathered to commemorate the anniversary of Yazidi genocide. This day, ISIS occupied our land. I am trying to encourage international community to establish special court to recognize Yazidi genocide. Unfortunately, after the Armenian genocide and then the Jews genocide, everybody said never again. But it has happened. I have a dream to change the world so the genocide will never happen again. With those powerful images, we welcome Mirza Dinai, our first nominee, to the stage. Իրաքը եւ Գերմանիան։ Good evening. Բարի երեկո։ Good evening. Let us heartily welcome Բարի you to երեկո, Yerevan, իսրթե the ողջունում capital ենք of ձեզ Armenia. Հայաստանի մայրաքաղաք Dear Mirza, you Երևանում։ have the floor. Մեծարգո Միրզա բեմը ձերն է։ Ladies and gentlemen, Տիկնայք եւ պարոնայք, the problem that everybody has when they are working յուրաքանչյուր մարդ, ով աշխատում է մարդասիրական ոլորտում, մի խնդիր ունի։ every day, Ինքն իրեն ամեն օր հարց է տալիս այդպիսի am մարդը։ I doing the right thing Ես or ճիշտ եմ բարվում or արդյոք, the correct thing or not? թե ոչ։ And to be announced by Եվ երբ such international platform միջազգային like այսպիսի Aurora, հարթակում, especially ինչպիսին in Ավրորան է, այն էլ those, Երևանում, grants children of a survivor of genocide. ցեղասպանություն It was, վերապրողների, թորների a great կողմից ճանաչվելը honor եւ for me to be հայտարարվելը one of those ինձ համար մեծ material, պատիվ է։ beside to Մրցանակի հերոս լինելը ինձ համար մեծ պատիվ է։ and
admirable Դա people like Mrs. Huda al-Sarari. Շատ կարևոր եւ հիացմունքի արժանի անձնավորություններ կան Զայնա Մուստաֆան եւ Տիկնոնա Սաֆարին։ Շնորհակալ եմ ձեզ, քանի որ ավելի եք պարտավորեցնում ինձ, որպեսզի ավելին անեմ իմ համայնքի եւ աշխարհի համար։ Սա մեծ պարտավորություն է, մեծ պարտականություն է։ Հուսով եմ, որ ես կկարողանամ ավելին անել։ Շատ շնորհակալություն։ Պարոն Դինայի, մենք գիտենք, որ դուք բազմիցս ստիպված եք եղել վտանգի տակ դնել ձեր կյանքը հանուն ուրիշների կյանքի փրկության, ուղղաթիռի վթարի ժամանակ եւս շատ մոտ եք եղել մահվանը, բայց ամեն անգամ դուք հաջողել եք խուսափել վտակույնից, շարունակելով ձեր հերոսական գործը։ Ավելին, ձեր ճանապարհին ունեցել եք նաեւ բացառիկ հանդիպումներ, որոնք ձեզ թույլ են տվել երգել, գտնել նույնիսկ անելանելի թվացող իրավիճակներում։ Ըստ ձեզ, արդյոք դրանք զուտ պատահականություններ են։ Well, let me tell you very shortly. Շատ կարճ թույլ տվեք ձեզ պատասխանել։ Ես վայր ընկած ուղղաթիռում էի 5 տարի առաջ 40 մարդկանց հետ միասին եւ ես չգիտեի կենթանի կմնամ թե ոչ եւ հավատս չէր գալիս եւ շնչել չէի կարող եւ ոչ մեկին չէի տեսնում բոլորի բղավոցը լացն էի միայն լսում եւ 3 բան լսեցի մեկը ես երախտապարտ էի ասում որ ծնողներս 6 ամիս առաջ մահացան չտեսան եզդիների ցեղասպանությունն այդ ամբողջ Իմ ժողովրդի ողբերգությունը։ Երկրորդը ես Աստծուն աղաչեցի, որ այդ օրը չմահանամ, որովհետև որդուս ծննդյան օրն էր։ Եվ ասացի Աստված մի սպանիր ինձ այսօր գոնե, որդիս երբևէ չի կարողանա տոնել իր ծննդյան օրը այսօրը։ Եվ երրորդը Աստծուս Տասի մալակ դիմեցի, ասացի Դու ես իսկական Աստվածը, քրիստոնյաների, բարեպաշտ մահմեդականների, բուդդիստների, հինդուների Աստվածը, բոլոր մյուս ժողովուրդների Աստվածը, իրական Աստվածը, թե Դաիշի, այսպես կոչված իսլամական պետության Աստվածն է ճշմարիտը եւ նրանք հաջողված են, իսկ մենք մահանում ենք, բայց ոչ, Աստված մեզ բոլորից փրկեց, այդ պահից ես հավատացի, զգացի, որ կյանքս իմաստ ունի Եվ յուրաքանչյուրն ով այստեղ ներկա է կյանքում խորհուրդ ունի, իմաստ ունի, յուրաքանչյուրն է հերոս։ Ես հերոս չեմ, ես ֆերմերի հասարակ որդի եմ, ով իր համայնքի համար իր գործն է արել ցեղասպանության ժամանակահատվածում։ Համոզված եմ, որ Հայաստանից մարդիկ, ում պապերը վերապրողներ են, նրանք իրար միմյանց օգնել են, որպեսզի վերապրեն։ Այդ դրա շնորհիվ որ այսօր կա Հայաստանը 5 տարի անց Տաուսի Մալաքի առաջին ամենախոշոր տաճարն աշխարհում այստեղ է, Հայաստանում է, բացվել 1 ամիս առաջ եւ անցնում է 1 ամիս, ես հասարակ եզդիս կանգնած եմ այստեղ որպես Ավրորա մրցանակի հերոս։ Ուստի ես հավատացած եմ, որ մեր Աստվածը բարեպաշտ մահմեդականների, բոլոր մյուս կրոնների, քրիստոնյաների, հրեաների, բոլորի Աստվածն է ճշմարիտ Աստվածը։ Իսկ այսպես որ իսլամական պետության Աստվածը կեղծ Աստված է։ Շնորհակալություն Միրզա այդ բարերի համար։ Նրանք ովքեր գոյատևողների վերապրողների թորներու ծորներ են, հավատում են, որ ձեր գործն արդար է։ Մշտապես բախտում ենք, որպեսզի լույս լինի ձեր դժվար ճանապարհին եւ հիշում ենք, որ շպարզ եւ ճշգրիտ բառերը, որ որտեղ են լինեն զոհերը, եթե դու գիտես նրա մասին եւ եթե դու ասում ես, դա ինձ չի մտահոգում, ապա դու մշտապես մեղավոր կզգաս։ Բեմ ենք հրավիրում Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի ներկայացուցիչներ Յեյլի համալսարանի գլոբալիզացիայի ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն Մեքսիկայի նախկին նախագահ Էրնեստո Սեդիլյոին։ Լիբերիացի խաղաղության ակտիվիստ 2011 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Լեյմա Գբովեին Եվ միջազգային ճգնաժամային խմբի պատվավոր նախագահ Ավստրալիայի նախկին արտգործնախարար Գարեթ Էվանսին։ Եվ հպարտ եմ և զգացված, որ Ավրորա մրցանակի մի մասնիկն եմ։ Հպարտ եմ, քանի որ այն ճանաչման է արժանացնում բացառիկ մարդկանց և կազմակերպությունների, իրենց մարդասիրական նվիրումի, իրենց կատարած աշխատանքի և նվաճումների համար։
Բայց հավասարապես կարևոր կամ ավելի կարևոր է այն հանգամանքը, որ մրցանակը մեզ հիշեցնում է, որ աշխարհում շարունակում են սոսկալի ողբերգություններ տեղի ունենալ, դա սթափեցնող հիշեցում է։ Այսպիսի ողբերգությունների առերեսվելով Ավրորա մրցանակի մերօրյա հերոսները, ովքեր ճշմարիտ հերոսներ են, Պարիս բուն իմաստով իսկապես ոտքի են կանգնում, հաճախ ներսեփական կյանքը վտանգելով հանուն մերձավորի կամ այլ մարդկանց փրկության։ Հերոսներին պատվելու նպատակով ենք մենք այսօր այստեղ։ Որպեսզի թեթևացվի մարդկային այն տառապանքը, որի պատճառն է համառությունը, դաժանությունը, անարդարությունը եւ բռնությունը։ Եվ դրա համար եկեք մաղթենք, որպեսզի երախտագիտությունն ի գործ մարդասիրական այլ նախաձեռնությունների հետ միասին շարունակի աճել եւ տարածվել համայն աշխարհում։ One of the really important things about the Aurora Prize. Ավրորա մրցանակը կարևոր է նաև մի այլ կարևոր պատճառով։ Այն ճանաչման է արժանացնում հրաշալի գործեր կատարած անձնական ռիսկի գնով ուրիշների կյանքը փրկած անհատների։ Բայց նաև այն հրաշալի կազմակերպություններին, որոնց հետ նրանք աշխատում են, որոնք նրանց տիկունքին կանգնած են եւ որոնք մարդասիրության առաջին ճակատում են պայքարում։ Ավրորա մրցանակը օրինակելի հերոսների գտնելու նպատակ է հետապնդում, օրինակելի հերոսներ իդեմս անհատների եւ կազմակերպությունների, որոնք կարող են քաջալերել մեր մեջ ապրող հրեշտակներին ի հակադրություն այն մռայլ եւ մութ ուժերի, որոնց մասին այսօր շատ ենք լսում աշխարհի գործող քաղաքական առաջնորդներից։ Բայց շատ կարևոր է հետեւյալը, հատկապես այստեղ ներկա գտնվող երիտասարդ սերնդի համար, որպեսզի ոչ մեկս չկորցնենք մեր լավատեսությունը առ այն, որ աշխարհը կարելի ավելի լավը դարձնել։ Դժվար է աշխատել փոփոխության համար, դժվար է աշխատել մարդասիրական իրավիճակը կտրականապես բարելավելու համար, իրավիճակ, որը աշխարհի շատ վայրերում ահավոր է։ Եթե չես հավատում, որ փոփոխությունը հնարավոր է։ Ոստի Ավրորա մրցանակին արժանացողները, անհատները եւ կազմակերպությունները մեզ տալիս են այն հավատը, որի կարիքը ունենք, մեզ տալիս են լավատեսությունը, որի կարիքը ունենք, ուստի եկեք ոգեշնչված լինենք նրանցով եւ շարունակենք աշխատել միասին արթնացնելու համար աշխարհը եւ մարդասիրությունը եւ դրա պահանջմունքները բավարարենք բոլորով։ Բազմաթիվ մրցանակներ կան ամբողջ աշխարհում, բոլորը տալիս են մրցանակներ, տալիս են կախիկ գումար անհատների, որպեսզի իրենք հիանալի գործանեն, բայց Ավրորան տարբերվում է, որովհետև այդ մրցանակը տրվում է մի կազմակերպության կամ անհատների, որոնք անում են իրենց աշխատանքը անկախ ժամանակից, տեղից եւ տարիներից։ Մի բան, որը շատ հազվադեպ է պատահում, եթե մենք խոսում ենք օրինակ տեխնացուների ընտրության մասին։ Ես օրինակ փնտրում եմ մարդկանց, ովքեր ներդրում են ունեցել համայնքներում, հանրություններում, որոնց չի հետաքրքրում իրենց ուղղված ուշադրությունը CNN-ում, BBC-ում, Al Jazeera-ում լուսաբանվելը։ Մարդիկ, ովքեր ցանկանում են փոփոխություն բերել, փոփոխություն լավագույն դեպի լավագույնը, փոփոխություն իրենց համայնքի համար։ Եվ Ավրորայի հերոսները հենց դա են անում։ Մարդիկ, ովքեր զոհաբերություններ են անում, փորձելով առավելագույնը զոհաբերել ապահովելու իրենց սեփական կյանքով բարեփոխումը եւ զարգացումը։ Կարծում եմ, որ Ավրորան լավագույնն է ինձ համար հենց այդ տեսանկյունից եւ անհրաժեշտ է, որպես մենք բոլորս ոտքի կանգնենք եւ անենք ինչ որ մի բան աշխարհի համարային տեղերում, որտեղ կան պատերազմներ, թվում է, որ այնտեղ ավելի շատ մարդիկ կան, քան բարի մարդիկ, բայց իրականում ավելի շատ մարդիկ կան, որոնք տառապում են, քան այն մարդիկ, ովքեր հրացաններ են։ Այսպիսի իրավիճակներում Մարզայի, Դանայի նման մարդիկ, ում քաջությունը եւ անձնորացությունը ուղղված է մարդասիրությանը։ Շնորհակալություն, ընտրող հանձնաժողովի մեծարգո ներկայացուցիչներին խնդրում ենք պարգևատրել Ավրորա մրցանակի 2019 թվականի հերոս Միրզադինային Ավրորա շքանշանով։ Bravo!
Thank you. Շնորհակալություն։ Thank you, dear friends. Շնորհակալություն հարգելի ընկերներ։ For this year's first Սիրելի մասնակիցներ, աջակիցներ։ Ուրախությամբ շարունակենք տոնել մեր հանդիսության հիմնական գաղափարը ծանոթանանք Ավրորա մրցանակի 2019 թվականի երկրորդ հերոսի հետ։ Մեր հաջորդ հերոսը Զանա Մուստաֆան է։ Իրավաբան Զանա Մուստաֆան հիմնադրել եւ ղեկավարում է Նիգերիայի Մայդուգուրի քաղաքի Future Progress Islamic Foundation դպրոցը, որտեղ կրթություն են ստանում տարածաշրջանի ամենաանբարենպաստ պայմաններում ապրող երեխաները։ 2016 թվականի հոկտեմբերին Մուստաֆան գաղտնի հանդիպում է ունեցել Սամբիսա անտառի ռազմաբազայում հիմնավորված Բոկո Հարամ զինված խմբավորման անդամների հետ եւ համոզել ազատ արձակել առևանգված 21 երեխաների։ 13 ամիս անց Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աջակցությամբ Շվեյցարիայի կառավարության եւ Նիգերիայի իշխանությունների միասնական ջանքերով հաջողվել է գերությունից ազատել եւս։ Ձեր ուշադրությունը հրավիրում ենք էկրանին։ In my youth, I was able to get free education and became a barrister, but it has changed. Many children have no access to education. In 2007, I opened my school to help less privileged children to get an education. I started with 36 orphans. In 2009, Boko Haram insurgency broke out. They attacked churches, they attacked mosques, and virtually everything they see, they attack. Since then, people live in constant fear because they don't know when Boko Haram strike. Tens of thousands killed, thousands of kids became orphans. Boko Haram translates roughly as Western education is forbidden. They want children to be educated in their ways and girls to stay away from school. In 2014, Boko Haram abducted 276 school girls in Chibok town. This issue got international attention. I was chosen to be a mediator for Chibok girls' release. As a trained mediator, I negotiated with Boko Haram people. I first asked them that I'm doing this thing for humanity, not for any other gratitude from either them or government. I mediated for more than 6 months before they gave me a point of exchange. I don't have any doubt. If they are killing themselves, the likelihood of killing me is also there. But God has it that I will be the one to go there. So they brought the girls and handed them over to me. I mediated 103 girls in total. Since Boko Haram insurgency, many children don't go to school. They don't have any means of livelihood. They are now roaming the street. When somebody tells them that there is a garden in heaven for them to go there tomorrow, then the only means for them to go and die is to go into this suicide bombing. So the only way we can stop this is to give them livelihood and education. Now we have 2,000 children in Future Progress Foundation. They get both Islamic and Western education. Our system, we are able to integrate it to be one. So we now call integrated education that people are given in the school. This is the monitor. As you can see, the screen in front of Many children have no means of livelihood. We give them food, we give them clothes. I had to get individual who support the school. We also set up a widows program. They are mothers of our children. We put them into cooperatives and help them to get a livelihood. Fathers of most of our children were killed in Boko Haram insurgency. We are able to have children from different backgrounds. The security forces, the Boko Haram, my own biological children, they are all embedded in the school. All of them, we see them as children, and that's why we call them
a school where every child matters. Because we just live a kind of equal life and diversity. We don't see any difference between ourselves. And we have the Christian students, we live together, we eat together, we do everything together. Best de-radicalize girls and boys whose parents were Boko Haram, but currently they are the best children anybody could have in this world. I took the director of the school as my father. So even if I remember my father was killed, but still I remember that I have father in school. My children are special because they accept others. The victimizers are friends. And this will be the children that will even say, I am Boko Haram. I say, what about it? My father died for that cause. But I don't believe in that. And this is what I believe you people should be doing. Zana Mustafa, let us all together greet him on the stage. Zana Mustafani գերա բոլորս միասին եկեք ողջունենք նրա մուտքվեն։ Dear Dr. Mustafa, we kindly ask you to say a few words to people around Հարգելի the դոկտոր world. Մուստաֆա, մենք խնդրում ենք քեզ ձեզ մի քանի բառ ասել ձեր նվաճումների մասին այս արտարոց տեսանյութից հետո։ Տիկնայք եւ պարոնայք, մի օր զգացի, որ դադարել ենք երիտասարդների համար օրինակելի լինելուց, իսկ նրանք ապագայի համար մեզնից օրինակ են վերցնում։ Տեսա թե քանի երեխա է ապագայի հույսը կորցրած թափառում փողոցներում։ Ուստի զգացի, որ անհրաժեշտ է ստեղծել մի հիմնադրամ։ Ես սակայն միտք չունեի նրանց պարզապես ապաստարան տալ, դա բավարար չէր լինի։ Երբ 2009 թվականին ձեռնամուխ եղա այս նախաձեռնությանը, բազում մարտահրավերների բախվեցի։ Արժանահավատությունդ եւ հեղինակությունդ հաճախ մազից են կախված լինում։ Ոմանք քեզ կարող են դավաճան համարել, քանի որ երկու կողմերի հետ էլ հարաբերվում ես եւ հակառակորդի եւ նրանց հարող ընտանիքների հետ։ Սակայն երեխաների աչքերում եւ այրիների աչքերում տեսնելով հույսը եւ տոկունությունը, ես նոր ուժ եւ եռանց ստացա, որպեսզի շարունակեմ իմ հիմնադրամի գործը։ Այն օրը, երբ գնացի Բոկո Հարամի հետ բանակցելու, Չիբոկում առևանգված աղջիկներին ազատ արձակելու շուրջ բանակցելու, դա կյանքիս ամենավախենալու պահն էր։ Ես կանգնած էի այդ աղջիկների առաջ եւ ասացի. հիմա տուն եք գնալու։ Սա ձեր տառապանքի վերջն է։ Եվ երբ տեսա, թե ինչպես նրանք ազատ արձակվեցին, անսահման երջանիկ էի։ Ինչ էլ անեմ, անում եմ ջանասիրաբար, անկեղծության եւ նվիրումի խորը զգացումով։ Ես սուպեր հերոս չեմ, մարդ եմ, ով հավատ ունի իր ամեն գործի նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր այս խոսքերի համար։ Եվ իհարկե, շնորհակալություն այն մեծածավալ գործի համար, որ կատարել եք վերջին 12 տարիների։ Մեծարգոզանը, մենք խորապես ազդված ոգեշնչված ենք ձեր դպրոցի, ինչպես նաև աշխարհի ամենադաժան ահաբեկչական խմբավորման հետ բանակցություններում ցուցաբերած խիզախության եւ առանց մեկ կրակոցի 103 աղջիկների ազատագրմանը հասնելու պատմությամբ։ Սակայն ինձ առավել ապշեցնում է, թե ինչպես եք կարողանում ձեր անհավանական զբաղվածության հետ մեկտեղ ժամանակ ընծայել բոլոր այն փոքրիկ հոգիներին, որոնք գալիս են ձեր հոգացությանը հանձնվելու։ Ձեր դպրոցի նշանաբանն է կարևոր է յուրաքանչյուր երեխան։ Ճիշտ եմ հիշում։ Բրավո։ Ես մարդ եմ, ով պարտանում է լավ աշխատանք, լավ գործ անելով, երբ սկսեցի հիմնադրամի աշխատանքը, Բոկո Հարամի
ընդվզումը դեռ սկիզբ չէր առել։ 2 տարի դրանից առաջ, ընդվզումից առաջ սկսեցի։ Բայց 36 ծնողազուրկ երեխաների ներգրավեցի որպես սաներ 2007 թվականին։ Իմ կենսաբանական երեխաներին էլ ընդգրկեցի նույն դպրոցում ծնողազուրկ երեխաների հետ միասին, բայց 2009 թվականին տեղի ունեցավ Բոկո Հարամի ընդվզումը, ապստամբությունը, Բոկո Հարամի տարրերից շատերը սպանվեցին։ Նրանց երեխաները եւ կանայք հայտնվել էին փողոցում եւ ես զգացի, որ պետք է նրանց էլ ընդունեմ, քանի որ ծնողազուրկ երեխաների հետ եմ աշխատում։ 250 այդպիսի երեխաների ընդունեցի։ Բոկո Հարամի երեխաները եւ կռիվների մեջ ընդգրկված մարդկանց եւ տուժածների երեխաները հայտնվեցին իմ հիմնադրամի դպրոցում։ Նախքան այս ծրագիրը սկսելը ես մտածում էի, որ տունը եւ դպրոցը կարելի է մեկ տեղում կազմակերպել։ Ավանդական աֆրիկյան միջավայրում, երբ ամուսինը այլևս մահացած է, կանայք երեխայի չափ, երեխայի պես խոցելի են դառնում։ Ես ուստի բերեցի այրիներին, որպեսզի իրենք էլ նստեն եւ իրենց երեխաների հետ մասնակցեն քննարկումներին։ Այդպես ծնվեց տունը եւ դպրոցը մեկ տեղում կազմակերպելու գաղափարը։ Իրենք էին ընտրում առարկայական դասընթացները, որոնք ուսանվելու էին երեխաների կողմից։ Մայրերը պետք է որոշեին, թե երեխան ինչ է դառնալու։ Մենք չենք մասնակցում բնավ։ Ամեն ինչ որոշում էին իրենք, այրիները։ Այրիներն էին նաև կերակուրներ եփում երեխաների համար։ Եվ երբ ինձ ասում էին, թե ես արևմտյան կրթություն եմ սերմանում ինչ-որ մեկի մեջ, նման բան չէին ասի ինձ։ Նման բան ինձ չէին կարող ասել, քանի որ իրենք էին սեփական ճակատագրի տերը։ Իրենք էին դպրոցում ամեն ինչը որոշողը։ Այդ թվում կարգապահական հարցերը, բոլոր որոշումները կայացվում են իրենց կողմից։ Ուստի մեր երեխաները յուրահատուկ են։ Յուրահատուկ են այն իմաստով, որ մենք բոլոր երեխաներին ենք վերցնում այդ դպրոց։ Եվ բոլոր երեխաներն են, յուրաքանչյուր երեխան է մեզ համար կարևոր։ Իմ հարազատ երեխաներն էլ այդ դպրոցում են սովորում։ Ես բնավ չեմ կարող ասել, թե դպրոցում կա մի այլ երեխա, ով կարևոր չէ։ Այդ հնարավորությամբ հավասարակշռությունն եմ գտնում երկուսի միջև։ Եվ երբ եկավ միջնորդելու ժամանակը, ես կարծես ընկալվեցի որպես անկողմնակալ միջնորդ, անկողմնակալ հաշտարար։ Ուստի ինձ համար ավելի հեշտ եղավ միջնորդել կառավարության եւ Բոկո Հարամի միջև։ Շնորհակալություն։ Անհավատալի է եւ իրոք անհավատալի խորին շնորհակալություն։ Իդեպ ասեմ, որ ինձ ցնցեց մեկ այլ փաստ եւս, որ ձեր դպրոցում եւ այրիների կրթական կենտրոնում կան մարդիկ, որոնք առաջ միմյանց թշնամի էին համարում, իսկ այժմ ապրում են կողք կողքի։ Հակամարտությունից տուժածներին փրկելով դուք կազմաքանդում եք ինքնին հակամարտությունը, դրանից մոտեցնելով ցանկալի խաղաղության ժամը։ Իսրտե մաղթում ենք, որ ձեր ջանքերը մի օր պսակվեն համընդհանուր հաջողությամբ։ Իսկ այժմ բեմ ենք հրավիրում Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամ, մարդու իրավունքների պաշտպան, Իրանի առաջին կին դատավոր եւ Նոբելյան մրցանակի 2003 թվականի դափնեկիր Շիրին Էբադիին։ Good evening. It's my honor to introduce Zana Mustafa, and then my friend translate for you. جوایزی مانند آورا
به ما یادآوری میکنه که در این جهان هستن کسانی که بی‌عدالتی رو نشان میدن، در غیر این صورت حتی ممکنه به نسل کشی هم منجر بشه، مانند اتفاقی که در ارمنستان افتاد. هرچند نمیتوانیم گذشته رو تغییر بدیم، اما میشه از آن آموخت و جایزه بشردوستانه آورا یادآور میشه که حتی در بدترین شرایط حس بشردوستی و ترحم میتونه نجات بخش باشه. Ավրորայի պես մրցանակները հիշեցնում են մեզ, որ եթե մարդիկ զգայուն եւ ասացող չլինեին, բոլորը զոհ կգնայինք համընդհանուր անգթությանը, որը հրդեհի պես կտարածվեր աշխարհով մեկ եւ նույնիսկ կվերածվեր ցեղասպանության, ինչպիսին ապրեցիք դուք, հայերը։ Ու թեև անցյալն այլևս հնարավոր չէ փոխել, մենք պարտավոր ենք դասեր քաղել դրանից։ Ավրորայի հերոսները հիշեցնում են մեզ, որ ամենասոսկալի հանգամանքներում անգամ մարդկությունն ու կարեկցանքը կարող են ծաղկում ապրել։ کودکان هستن که صدمه ببینن، خونه‌شون از دست میدن، حتی امکان آموزش هم ندارن و وقتی که کودکان بی سواد بزرگ بشن، ملت آینده‌ای نداره و باعث ایجاد فقر و جنگ و ناامیدی میشه. Սրա նման իրավիճակներում, պատերազմից եւ հակամարտությունից հետո, երեխաներն են, որ հաճախ ամենից ավելին են տառապում։ Նրանք ընտանիք են կորցնում, տուն, հարազատ չեն կարողանում կրթություն ստանալ, եւ երբ երեխաները մնում են կորած եւ անգրագետ, ազգը այլևս չի ունենում ապագա։ Սա կարող է հանգեցնել միայն աղքատության, հակամարտությունների եւ հուսահատության արատավոր շրջանի ահագնացմանը։ تمرکز خودش رو روی آموزش کودکان گذاشت و بعد از اینکه متوجه شد که کودکان چه صدمه‌ای دیدند، خودش رو وقف بازپروری و بازسازی توان جامعه‌ای کرد که به علت بی‌اعتمادی، تنفر و خشونت از هم پاشیده شده بود و با وجود همه تهدیداتی که او را متوجه می‌ساخت موفق شد. Զանա Մուստաֆան իրավաբանիր 20-ամյա փորձառությունը մի կողմ է դրել։ Երբ գիտակցել է այն ահավոր վնասը, որ հասցվել է նիգերիացի մտաղ սերնդին եւ որոշել է կենտրոնանալ կրթության հարցերի վրա, նվիրվելով անվստահությունից, ատելությունից ու բռնությունից պատառոտված իր հասարակության վերականգնման գործին եւ իհեճուկս բոլոր կասկածներին հաջողել է։ Մեծարգուշիրին դոկտոր Ռեբադի խնդրում եմ Ավրորա մրցանակի 2019 թվականի հերոս Զանա Մուստաֆային պարգևատրել Ավրորա մեդալով։ Հորի շնորհակալություն մեծարգո պարոն Մուստաֆան, մեր երախտագիտություն ենք հայտնում նաև մրցանակին տրող հանձնաժողովի պատվարժան ներկայացուցիչների եւ քանի դեռ դուք լքում եք բեմահարթակը, թող ձեզ ողջունեն մեր հսկական լսանի ամենաջերմ ու շնորհակալ ծափարությունները։ Մենք պատրաստ ենք ողջունելու Ավրորա մրցանակի այս տարվա երրորդ հերոսին, որ ընտրվել է 72 երկրից առաջադրված 523 բացառիկ թեկնածուների միջից։ Դեյվիդ, խոսքը փոխանցում եմ ձեզ։ 2019 թվականի մեր մյուս հերոսը Եմենից է, մարդու իրավունքների անվեհեր ակտիվիստ, որը տեղեկություններ է հավաքում օտար կառավարությունների կողմից երկրով մեկ գործող գաղտնի բանտերի ցանցի մասին, ու ապօրինի ազատազրկման են ենթարկվել հազարավոր տղամարդիկ ու չափահաս տղաներ։ Դիմավորենք իրավաբան եւ ակտիվիստ Հուդա Ալ-Սարարին։ Նա ամենայն մանրակրկտությամբ փաստեր է հավաքել այդ գաղտնի բանտերում իրագործվող կտանքների ու բռնաճնշումների վերաբերյալ եւ կարողացել է միջազգային հանրության ուշադրությունը բևեռել Եմենում մարդու իրավունքների բազում ոտնահարումների վրա։ Տիկին Ալ-Սարարին 2011 թվականին գերազանցությամբ ավարտել է Ադենի համալսարանը, ստանալով իսլամական օրենքի մասնագետի դիպլոմ եւ արժանանալով մագիստրոսի կոչման կանանց հիմնախնդիրների բնագավառում։ Հուդա Ալ-Սարարին անդամակցում է Եմենի կանանց միությանը, որը զբաղված է կանանց իրավունքների պաշտպանության եւ իրավաբանական օժանդակության տրամադրմամբ, այդ թվում նաեւ բանտերում։
and Նա իր freedom կյանքից and 10 the տարի National նվիրել է Committee for մարդու the իրավունքների Investigation համար of Human տարվող Rights պայքարին, Violations. համագործակցելով մարդու իրավունքների եւ ազատությունների առաջնահերթ։ Հարգելի ընկերներ, առանց այլևս հապաղելու ցանկանում ենք ցուցադրել ասարերի մասին պատմող փոքրիկ ֆիլմ։ Կրկին թույլ տվեք զգուշացնել, որ ֆիլմը անպատմելի ճարիքների մասին է, որոնց դեմ անխոնջ գործում են Ավրորա մրցանակերոսներն ու պատվարժան Հուդա Ալ-Սարարին։ I've always been an active citizen. I was a lawyer. I defended the abused and imprisoned women, those who couldn't find defense lawyers in courts. The Yemeni society is a closed and patriarchal one, where the vulnerable groups, women and children, suffer from many problems. That's why I have created and led a human rights foundation that monitors and registers such violations. War came to my country a few years ago. The Houthi movement has occupied a major part of the country. Radical Islamist groups also took advantage of the chaos by occupying a big part of the Yemeni territory. The government called upon the Arab coalition for help. At first, the coalition troops helped free Yemen from the Houthi. But soon they came to be a threat to the population of the country as well. We were monitoring violations when night searches and arrests started. We talked to the relatives of the detainees, gathering information. That's how we learned about secret prisons where thousands of people were kept illegally on a mere suspicion of liaising with the insurgents. Those prisons are located in ill-fitted places like schools, security officers' houses, and even nightclubs. Little by little, a terrible reality was revealed. The inmates aren't visited by friends and family. They aren't fed properly. According to the sanitary regulations, there are no medical exams. The conditions are simply inhumane. Those camps are overcrowded, and skin and respiratory diseases are widespread. When we finally managed to get the first group of people out, even more terrifying things came to light. People are regularly tortured in those camps. On these pieces of plastic, one of the inmates has drawn the tortures he has endured. People are suspended in air and electrocuted, beaten and raped. People are afraid to talk. The country is at war, and security measures are still controlled by the coalition troops, especially in the south. We managed to raise awareness of the situation among the international organizations and media. As a result, more than 100 inmates were liberated. I created an association of mothers of the kidnapped and incarcerated. We were protesting and demanding to stop illegal arrests and the extrajudicial violence. I wasn't afraid to speak up, and soon became the target of an organized defamation campaign in the social media. There are certain peculiarities of the position of women in Yemen. In such conditions, it's easy to bully a woman, to take vengeance on her, especially if she's a human rights activist, to demonize her, to besmirch her good name. I was called all kinds of names. Some wrote that I was a Western spy, others that I was a radical Islamist and a terrorist. Strangers called me with death threats. So simply because you bring such violations into the light, you end up being scrutinized, and your life is in danger, or your family members' lives. This spring, the scariest thing in my life has happened to me. During the unrest in the city, my son got severely wounded. The healthcare in Aden is terrible, and I wanted to get him abroad, but couldn't because of the blockade. My son died in ICU, and I couldn't help him. And nobody helped me. Even the security officers didn't investigate. In fact, even today, I still don't know why my child was wounded and killed. Was it connected to my work? And is that all I deserve? Indifference to my son's case? Of course, my boy's death has changed a lot. Now, I'm terrified for my children's safety because I didn't give up my fight for the human rights.
My first and foremost goal is to live in a safe environment with no human rights violations. In an environment where all people are equal citizens and their human dignity is protected and there's social justice. That's my dream I want to make come true. We invite Մենք հրավիրում ենք Տիկին Զուրարին այս խիզախ կնոջը Ավրորայի բեմ։ السيدات والسادة مساء الخير. Gentlemen. لقد تم اختياري لجائزة الأرورا بينما كنت أمر بظروف صعبة للغاية في حياتي وذلك بسبب فقدان ولدي. Ավրորա մրցանակին ես առաջադրվել եմ, երբ որդուս կորուստից հետո ապրում էի կյանքիս ամենածանր օրերը։ لقد كان دائما متشجع لهذه الجائزة ولذلك شعرت أن اختياري كان تكريما له. Նա միշտ խանդավառված է եղել սրանով, եւ ես կարծես զգամ, իբր Ավրորայի առաջադրվելը նշանավորված է նրա հիշատակին։ ساعدني في تجاوز هذه المرحلة الصعبة في حياتي. Այս պատիվը ինձ օգնեց դուրս գալ ծանր ապրումներից։ لأكون أكثر صدقا لم أكن أتخيل أنه سيتم اختياري وخصوصا مع كل هذه الأعمال التي قام بها النشطاء حول العالم. Ամենայն անկեղծությամբ ասեմ, որ երբևէ չեմ պատկերացրել, թե պիտի ճանաչման արժանանամ, հատկապես երբ աշխարհով մեկ այդքան մարդասիրական աշխատանք է տարվում։ Եվ հատկապես աշխարհը հետաքրքրված չէ Եմենի իրադարձություններով։ Խորապես երախտապարտ եմ Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովին եւ բոլորին, ովքեր նեցուկ եղան ինձ։ Երախտիկի այս տուրքը հնարավոր չէ հատուցել։ ساعدني أن أقف على قدمي وأتحمل المسؤولية بتسليط الضوء بشكل أكبر على قضايا التعذيب والاعتقال التعسفي الذي يحصل في بلدي. Այս ճանաչումն ինձ թույլ տվեց ոտքի կանգնել նորից եւ պատասխանատվություն ստանձնել ավելի շատ լույս սփռելու այն կտանքների եւ ապօրինի ազատազրկումների մասին, որոնք տեղի ունեն մեր երկրում։ ولكن أمهات وأخوات المعتقلين الذين يتظاهرون يوميا وليلا ونهارا يمدوني بالعزيمة هؤلاء النساء هن الأبطال الحقيقيات الذي لا يعلم أحدا عنهم. Չի ասի, թե ես ծնվել եմ առանձնակի ուժեղ կամ դիմացկուն, բայց այդ հատկությունները ձեռք են բերել իրենց սիրելիների համար օր ու գիշեր բողոքի դուրս եկող մայրերից եւ քույրերից։ Այդ կանայք իրական հերոսներ են, որոնց մասին ոչ ոք ոչինչ չի գիտի։ Եմենի քաղաքացիական հասարակությունը իր հաջողությունով մշտապես պարտական է լինելու այդ զոհերին եւ շտուժածներին։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր խոսքի համար։ Dear Hoda, you inspire us. Սիրելի Հուդա, դուք ոգեշնչում եք մեզ ձեր խիզախությամբ ու աննկուն կեցվածքով։ Դուք դիմագրավել եք ոչ միայն պետական մեքենային, այլև հասարակության պահպանողականությանը։ Այդուհանդերձ ես մի հարց պիտի ուղղեմ ձեզ։ Հիմա երբ աշխարհի ուշադրությունը վերջապես հրավիրեցիք ձեր երկրի թաքնված, բայց նաև գլոբալ խնդիրների վրա, ընթացքում վտանգելով ձեր կյանքը եւ հասնելով մի բանի, ինչը շատերի կարծիքով գրեթե անհնար էր։ Ինչն է ձեզ դրդում շարունակել ձեր գործը այն դեպքում, երբ դա ամեն օր վտանգում է ձեր ու ձեր սիրելիների կյանքը։ ولذلك أشعر بالألم الحقيقي الذي تمر به أمهات المعتقلين Ես մի կին եմ, որը կորցրել է իր որդուն այդ պատճառով, եւ ես զգում եմ յուրաքանչյուր կնոջ տանջանքն ու տառապանքը, որոնք կորցրել են իրենց որդիներին, իրենց հարազատներին այս անարդարության արդյունքում։
لقضيتي وكذلك لمناصرة أمهات المعتقلين إلى أن يتعرفن على مصير أولادهن إن كانوا أحياء أم أموات ولكي يتم الإفراج عن بقية المعتقلين في اليمن. Եվ ես մշտապես կշարունակեմ աշխատել այդ ազատազրկվածների անունից մինչև մի օր գա, երբ արդարությունը ձեռք բերվի եւ կամ այդ ազատազրկվածները ազատ արձակվեն, կամ մենք իմանանք այդ ազատազրկվածների ճակատագրերը, որպեսզի նրանք կարողանան խաղաղություն գտնել իրենց կյանքում։ Շնորհակալություն ձեր խոսքի համար, գիտեք անձամբ դուք պայծառ փարոս եք տարբեր երկրների հազարավոր երիտասարդների եւ մասնավորապես ինձ համար։ Դուք ոչ միայն մարդու իրավունքների համար պայքարի ելած անվախ մարտիկի տիպար եք, այլև իրական կին, որը չի կարող լքել նրանց, ովքեր անպաշտպան են մնացել սպառնացող վտանգի ներքո։ Շնորհակալություն շատ։ Սիրելիներս, մենք ծանոթացանք Ավրորա մրցանակի 2019 թվականի բոլոր հերոսների հետ եւ այժմ կարող ենք հասկանալ, թե որքան դժվար է եղել ընտրող հանձնաժողովի համար վճռել, թե այս տարվա մարդասերներից ում պետք է բաժին հասնի $1 միլիոն մրցանակը եւ ով պետք է հնարավորություն ստանա շարունակելու բարեգործության շղթան ֆինանսական աջակցություն մատուցելով իր ընտրած մարդասիրական կազմակերպություններին։ Դրանով հանդերձ սակայն Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովը իսկական պրոֆեսիոնալների թիմ է։ Բեմ հրավիրենք հանձնաժողովի եւս երկու ներկայացուցիչների Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Նյու Յորքի Կարնեգի կորպորացիայի նախագահ Վարդան Գրեգորյանին։ Եվ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով նախկին գերագույն հանձնակատար Իռլանդիայի նախկին նախագահ Մերի Ռոբինսոնին։ Ով կհանձնի ուրայի մետալը։ I'm delighted to share the stage with the great Vartan Gregorian. Կանգնել նույն բեմի վրա պարոն Վարդան Գրիգորյանի հետ։ Եվ ես ուզում եմ նաև նշել, թե որքան տպավորված եմ բոլոր նրանցով, ովքեր ներգրաված են Ավրորա մրցանակում։ Կարող եմ վստահեցնել ձեզ, որ ընտրող հանձնաժողովը չափազանց լուրջ է վերաբերում իր պատասխանատվություններին, եւ մենք շատ ենք աշխատել փորձելով գտնել ամենախիզախ եւ ամենաարժանի տեխնացուին, որովհետեւ այսքան քաջ տեխնացուներ ունենք։ Սա մի ձև է, որտեղ մենք իսկապես վերադարձնում ենք ինչ կարող ենք մարդասիրական կազմակերպությանը, որպես մարդու իրավունքների հարցով նախկին գերագույն հանձնակատար ես գիտեմ, որ մարդու իրավունքները ինքնին պայքար են։ Մենք անցնում ենք այս փուլերով, եւ սա հենց այդպիսի մի փուլ է, երբ բոլորովին պարզ չէ, թե ինչպես ենք տեսնելու առաջ տանող ուղին, բայց ես գիտեմ, որ մենք պիտի լինենք հույսի գերին, ապագայի հավատով լեցուն, եւ շարունակենք պայքարել ու հավատալ։ Եվ շարունակենք հավատալ մեր հասարակության ուժին, մեր երիտասարդ սերնդին, հավատալ իդեալիզմին։ Ես շատ եմ սիրում ավրորական այս հավաքները, որովհետև դրանց ոգին էությամբ ճշմարիտ է եւ հենց այն է, ինչ իսկապես պետք է այսօր աշխարհին, իր մեծահոգությամբ, ոգեշնչելու ցանկությամբ եւ մեր միջի լավագույնը վերհանելու կամքով։ Ես տեսնում եմ, թե ինչպես են մարդիկ ավելի ու ավելի ներգրավում, ինչպես են կանայք ակտիվանում, հատկապես կին առաջնորդները, եւ սա պահի մեջ մի ժամանակ է, կամ ժամանակի մեջ մի պահ է, երբ մարդ պիտի հարց տա ինքն իրեն, ինչ կարող եմ անել ես, ինչ կարող եմ ես փոխել։ Ես ավելի իրավազորված եմ զգում Ավրորայի պատճառով, որովհետեւ հենց սա է, ինչ որ մենք ինչի կարիքը մենք ունենք այսօր եւ հենց սա ենք մենք լսում այսօր։ Փոփոխությունը գալիս է սակավաթիվ մարդկանց վճռի ու նվիրման արդյունքում, ինչպես Խիզախ Հուդա Ալ-Սարարիի դեպքում։ Vartan. Երեկո Երևանի սիրելի քաղաքացիներ, Անամենիև գեղեցիկ այս քաղաքի մեծարգո հյուրեր, Ավրորա մրցանակի սիրելի հերոսներ եւ Ավրորայի 4-րդ մրցանակաբաշխության պատվելի հյուրեր։ Բրիտանացի արձակագիր եւ բանաստեղծ Լորենս Դորելը Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին ստիպված ապրելով փախստականի կյանքով իր գործերից մեկում գեղեցիկ մի պարբերություն է գրել։ Ասում է. «Քաղաքը աշխարհ է դառնում, երբ մարդ սիրում է դրա բնակիչներից մեկին»։
մեջբերման ավարտը։ Այսօր մեր սիրելի Երևանն անկասկած ինքնին ամբողջ աշխարհի մարմնավորումն է։ Այստեղ այնքան սեր կա, այնքան անկեղծ աջակցություն, որը իմ սիրելի ընկերներ, դուք բոլորով տալիս եք այս նախաձեռնության հերոսներին։ Համոզված եմ, որ այս շողշողուն էներգիան միանգամայն կբավականացնի մի ամբողջ մոլորակի։ Սրա համար ես խորապես երախտապարտ եմ բոլորիդ։ Մարդիկ, ում մենք այսօր մեծարում ենք, արժանի են ամենաբարի եւ ամենաճերմ մեր խոսքերին եւ զգացողություններին։ Մեր ընտրական գործընթացում չեն լինելու հաղթողներ կամ պարտվողներ։ Ավրորայի 3 մարդասերներից մեկը կլինի դափնեկիր եւ կլինի բոլորի ներկայացուցիչը այդպիսով։ Նա կստանձնի կարևոր մի նոր առաքելություն։ Շարունակելով նվիրատվության շղթան, նա կաջակցի իր ընտրած մարդասիրական այլ կազմակերպություններին։ Մեր մրցանակը յուրահատուկ է, նա լավագույնից լավագույնին չի զատում, նա պարզապես աշխարհին ներկայացնում է աշխարհի եւ մարդկության ծնած բացառիկ առաջամարտիկներին։ Կազմակերպություններ եւ մարդիկ, որոնք իրենց կյանքի եւ գործունեության ընթացքում օգնում են վառ պահել հույսի ջահը, քանի որ գիտեմ, որ առանց հույսի կյանքը կդառնա անիմաստ։ Այսօր կանգնած ենք Արարատ լեռան հայացքի ներքո, լեռ, որը մարդկության համար երկրորդ շանսի խորհրդանիշ է։ Մեզ հայերիս համար բիբլիական Արարատը վերապրելու, գործելու եւ հատուցելու խորհրդանիշն է։ Սա գալիս են հաստատելու Ավրորա մրցանակի նախորդ տարիների դափնեկիրները, ովքեր այստեղ են մեզ հետ՝ Մարգարիտա Բարանկիցե, Թոմ Կատինա եւ Յոլա Աունա։ Այսօր նրանց միանալու է եւս մեկ դափնեկիր։ Եկեք ջերմորեն շնորհավորենք Ավրորա մրցանակի 2019 թվականի մեր բոլոր հերոսներին։ Ողջունում եմ ձեզ, Ավրուկ։ Սիրելի Մերի եւ Վարդան, խնդրում ենք Ավրորա մրցանակի 2019 թվականի հերոս Հուդա Ալ-Սարարին պատվել Ավրորա մեդալով։ Let us once again offer a warm and sincere round of applause. Ընկերներ, եկեք եւս մեկ անգամ ամենայն ջերմությամբ եւ անկեղծությամբ ողջունենք բոլորին, Իստիկին Ալ-Սարարիին եւ ընտրող հանձնաժողովի մեծարգո անդամներին հրավիրենք զբաղեցնել իրենց տեղերը հանդիսատեսի շարքերում։ Ավրորայի 3 փայլուն հերոս, 3 անհատականություն մոլորակի 3 տարբեր անկյուններից, որոնց կարեկցանքն ու հավատը հազարավոր մարդկանց կյանք են նորոգել։ Ինչպես իմ ընկեր Վարդան Գրեգորյանը իրավամբ նկատեց, նրանց մարդասիրական գործունեությունն է, որ պսակում է աշխարհի շատ ու շատ մարդկանց բացառիկ աշխատանքը։ Հիշեցնեմ, որ այս տարի Ավրորա մրցանակը 719 հայտ էր ստացել 72 երկրից, որոնք միասին առաջադրում էին 523 առանձին թեկնածուների։ Եվ շատ շուտով ամբողջ աշխարհը կիմանա, թե ով է լինելու այս տարվա դափնեկիրը։ Ահա քիչ անց մենք իմանանք այն մարդու անունը, որը վիթխարի ազդեցություն է գործել արդի աշխարհն ալեկոծող հումանիտար ճգնաժամերի լուծման հարցում։ Մարդու, որին կարելի աջակցել մեր երախտագիտությունը գործ դնելով։ Վերստին հիշենք, որ սա մի երախտագիտություն է, որն արտահայտվում է հեռավոր ժամանակներում փրկված։ Երախտագիտություն իբրև արտացոլում աստվածային սիրո, որը ներառում է Երևանում եւ աշխարհով մեկ Արարատ Challenge շարժմանն այսօր միացած յուրաքանչյուր անհատի ներդրումը։
and around the world. We have a video to show you. Մենք ուզենք տեսանյութ ձեզ ցուցադրել։ Aurora and Ararat Challenge are responding to today's global needs by uniting humanity through shared stories. Right now, millions of children, orphaned and forsaken, and others suffering from war, conflict, and devastation, call for our help. It's really very important for all of us to become part of this global movement because I believe only together we can change the world for better. And this Ararat Challenge is to make a call for all Armenians, and in fact all people of the world, to join and bring their support so that those in need of humanitarian assistance today can achieve it. Mount Ararat means to me second chance, not only for Armenia, but for mankind. But I am encouraging all of you to join our Ararat Challenge movement and donate $1 or any other sum to support our activities. Join the Ararat Challenge to help unleash human potential. Join us in supporting today's humanitarian heroes, in celebrating the human spirit, and in continuing the cycle of gratitude in action together. Dear friends, of course, gratitude in action is an obligation for the many thousands of talented people whose ancestors If you look at it objectively, it's crowdfunding. Առաջին հայացքից սա սովորական crowdfunding է, դրամահավաք, բայց իրականում խոսքը խորհրդանշական $1 մասին է։ Այսինքն նպատակը մարդկանց մարդասիրությանը ներգրավելն է, դժբախտության մեջ հայտնվածների օգնությանը մասնակցելուն դրդելն է։ Հայոց ցեղասպանությունից հետո 100,000 որբեր կարողացան երկրորդ կյանք ստանալ հենց նվիրատվությունների շնորհիվ։ Նրանց սերունդներն այժմ նախաձեռնում են նույնը աշխարհի այլ վայրերում նույն վիճակում հայտնվածների համար։ Իր կյանքը վերակերտած մեր ժողովուրդը սկիզբ է դնում Ararat Challenge համաշխարհային շարժման։ Նպատակը օգտակար հանդիսանալ է աշխարհի որբերուն։ We are living in a crazy world. Մենք ապրում ենք խելագար աշխարհում, բայց ես բոլորին հորդորում եմ միանալ մեր Ararat Challenge շարժմանը, նվիրաբերել $1 կամ որևէ այլ գումար, աջակցելով մեր նախաձեռնություններին։ Շարժմանն արդեն միացել են հազարավոր մարդիկ ամբողջ աշխարհում։ Հենց հիմա միլիոնավոր որբ եւ լքված երեխաներ, բادرազմներից եւ հագամարտություններից դժուժած մարդիկ մեր օգնության կարիք ունեն։ Thus enabling us to expand. Ձեր մասնակցությունը կօգնի մեր օգնությունը ընդլայնել 15-ից հասցնելով 100 երկրի, օգնելով հազարավոր ի վերջո միլիոնավոր մարդկանց։ Արարատը որպես երկրորդ կյանքում նոր շանսի խորհրդանիշ միավորում է ամբողջ աշխարհը, մարդասիրական մարտահրավերն ընդունված է ու դառնում է համաշխարհային շարժում։ I am Marguerite Barankite, coming from a refugee camp in Rwanda. I wish that everybody can join. Ես կցանկանայի, որ բոլորը կարողանային միանալ Ararat Challenge-ին։ Խնդրում եմ վճարեք առնվազն $1 փոխելու աշխարհը, որովհետև մեր առաքելությունն է փոխել աշխարհը եւ դարձնել այն դրախտ։ Միացեք մեզ եւ տվեք այնքան գումար, որպեսզի բոլորը կարողանան երջանկանալ։ Մենք UWC Արևելյան Աֆրիկայի թիմից ենք, Ավրորայի թիմի նախաձեռնությանը միացել եւ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի խնդրենք, որպեսզի նվիրատվություն անեք Ararat Challenge-ին։ Եւ մենք հավատում ենք, որ սա շատ լավ նախաձեռնություն է, շատ լավ գաղափար է եւ ի վերջո դրա նպատակն է օգնել մարդկանց։ Բարև ձեզ, անունս Արմեն Երիցյանն է, ես դիզայներ եմ։ Այս տարվա օգոստոս ամսին Ավրորա մարդասիրական նախաձեռնություն մրցանակը մտածել եւ նախաձեռնել Ararat Challenge նախաձեռնությունը։ Ես անմիջապես միացա այս նախաձեռնությանը։ Գիտեք, մեկ օրվա ընթացքում շատ փոքր երեխաներ են մահանում, շատ ազգեր, ժողովուրդներ հայտնվում են ցեղասպանության եզրին, եւ եթե Ararat Challenge-ի շրջանակներում մենք կարողանանք առնվազն $1 ուղարկել հիմնադրամին ի աջակցություն այս մարդկանց, ինչպես դեռևս 1915-ից 1923 թվականին անում էին տարբեր հասարակական կազմակերպությունները եւ միսիոներները ամբողջ աշխարհում, փրկելով հայ որբերին թուրքական
Ցեղասպանությունից, որին զոհ ընկավ 1.5 միլիոն հայ։ Slava. Հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթիցն է։ Բարև հայերս։ Հաճալերում եմ ձեզ։ Միացեք Արարատ չելենջին։ Միանում ենք Արարատ չելենջին եւ բոլորին միանալ այս նախաձեռնության Մարության շղթան պետք է լինի շարունակական, եղիր հաջորդը։ Բարև, ես Հայկոն եմ, և սա իմ Արարատն է։ Մեր հայկական երաժշտությունը, մեր Կոմիտասը, մեր Արամ Խաչատրյանը եւ մեր մեծերի թողած հարուստ ժառանգությունը, որը ոգեշնչման աղբյուր է ինձ համար։ Меня зовут Гарик Мартиросян։ Ողջույն, ես Էմին եմ։ Ողջույն բոլորին։ Արև Արեգամ, ես Ռալֆ Իրիկյանն եմ։ Ողջույն, ես Արսեն Սաֆարյանն եմ։ Всем привет, меня зовут Чулпан Хаматова, я российская актриса։ Ողջույն, ես Արամեն եմ։
Здравствуйте, я Константин Хабецкий. А это мой Арарат. Bonjour, je suis Nicolas Aznavour. Ողջույն, ես Արթուր Իսպիրյանն եմ։ Սա իմ Արարատն է։ Հանրային ռադիոյի արխիվը։ Hello, I'm Arthur Gukasyan. I'm the president of High Fest International Performing Arts Festival. Ողջույն, մենք Կարինն ենք։ Hello, my name is Mark Teray, and I'm an Armenian-American hip-hop recording artist. Բարև, ես Անուշն եմ։ Բարև, ես Ինգան եմ։ My name is Antotin Perezyan. Ես Արա Գևորգյանն եմ։ Ես Իվետա Մուկուչյանն եմ, եւ սա իմ Արարատն է։ Ես միացել եմ Ավրորայի Արարատ Challenge շարժմանը, որպեսզի երկրորդ հնարավորություն տամ մարդկանց, երեխաներին, որոնք հայտնվել են ծայրահեղ դժվար իրավիճակում։ Միացեք մեզ, եկեք միասին օգնենք շատ ընտանիքների, փրկենք շատերի կյանքը։ Я с удовольствием присоединяюсь к движению Ararat Challenge. Կոչ եմ անում միանալ եւ սեփական ներդրում ունենալ Ավրորայի տարածմանը ամբողջ աշխարհում։ Я с большим уважением отношусь к инициативе Авроры и к людям, которые проводят ее в жизнь, и предлагаю всем присоединиться к Арарат Challenge. Կոչ եմ անում բոլորին միանալ Ararat Challenge-ի։ Ես միացել եմ Ավրորայի Ararat Challenge շարժմանը։ Vous avez la possibilité aujourd'hui de devenir vous-même un sauveur. Այսօր հնարավորություն ունեք երկրորդ շանս տալու նրանց, ովքեր վերապրել են, ովքեր դրա կարիքը ամենաշատը ունեն։ Ավրորայի Ararat Challenge նախաձեռնությանը։ Խնդրում եմ, միացեք Ararat Challenge-ին։ Այն օգնում է տարածել սերը, քանի որ սերն է աշխարհը ղեկավարում։ Ավրորայի Ararat Challenge շարժման։ Խնդրում եմ, միացեք Ararat Challenge-ին եւ նվիրաբերեք ցանկացած գումար խոցելի մարդկանց համար։ Որ ես եւ դու համախմբվենք ոչ միայն վտանգների ժամանակ կամ դրանցից հետո, այլև հանուն լավ գործերի նման հնարավորությունը կա։ Этот проект помогает людям по всему миру. Այս նախագիծը օգնում է մարդկանց ամբողջ աշխարհում, մարդկանց, ովքեր հիմա շատ դժվար կացության մեջ են։ Եվ կոչ անում բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են, միանալ այս հրաշալի նախաձեռնությանը։ Մեր նվիրաբերած $1. Self is nothing, but when $1 come together, it will be something. $1 ոչինչ չէ, բայց երբ դա կուտակվում է, դառնում է ինչ-որ բան։ Сделав свое видео и пожертвовав любую сумму. Եկեք փորձենք հույս փոխանցել դրա կարիքն զգացող մարդկանց, ցերկ մեկնելով նրանց։ Միացեք բոլորդ։ Սիրով միանում եմ։ Որպեսզի երկրորդ հնարավորություն տամ մարդկանց երեխաներին, ովքեր որ հայտնվել են ծայրահեղ դժվար իրավիճակում։ Le Ararat Challenge d'Aurora. Միացեք Ararat Challenge-ին։ Անելով այդպիսի ժեստ, ուղղակիորեն օգնելով նրանց, ովքեր ամենաշատը դրա կարիքն ունեն։ Ararat Challenge շարժման։ Давайте продолжим эстафету добрых дел. Միլիոնավոր մարդիկ, այդ թվում նաև երեխաներ, մեր կարիքը ունեն։ Եկեք շարունակենք մարդասիրության այս շղթան։ Դա մեծ պատիվ է ապրելու եւ ապրեցնելու։ Я уверен, что мы не просто поможем огромному количеству людей, оказавшимся в беде, но также покажем, что вокруг нас миллионы неравнодушных людей, готовых протянуть руку помощи тем, кто в ней нуждается. Միացեք նաև դուք Ararat Challenge-ին։ Եկեք միասին շարունակենք մարդասիրության այս շղթան։ Присоединяйтесь. Присоединяйтесь։ Եվ այսպեսով շատ հնարավոր է կարողանանք միասին փոխել աշխարհը։ Ավրորա հիմնադրամ Ararat Challenge։ Մենք ձեզ հետ ենք։